Արդյոք, պարոն Մանուկյան, ասում եք, որ շատ լավ տիրապետում եք հայերեն լեզվին և կարող եք հասկանալ ինչա գրված, ես խորհուրդ կտամ մի հատ էլ վերընթերցել, այդտեղ ասվում է ինչը, ասվում է, որ այդ հայտարությունը, որ վերջնարդյունքում եղել է, ինքը գրեթե ամբողջությամբ, գրեթե նույն ամենայն դեպս մտքերի իմաստով և մոտեցման իմաստով արտացոլվում այն, ինչ նախապես քննարկվել է, ըստ էության, եթե անկեղծ կուզեք, կարող եմ ավելին հեռու գնալ և ասել, արդյունքում հրապարակված, հրճակված, ստորագրված այդ քառակողմ փաստաթուղթը մեծ հաշվով տարբերվում է նրանից, ինչ ընթացքում քննարկում են միայն նրանով, որ ի վերջո այդտեղ այդ վերջնարդյունք փաստաթղթի ներքևում չեղավ Ադրբեջանի ստորագրություն, այսինքն դա նաև դա հնգակողմ չի։ Սա է։ Պարոն Մյուզեն, ես դատված մարդ եմ, ամեն բառի արժեքը գիտեմ, գիտեմ նաև այդ բոլոր նյուանսները։ Մենք չենք ասել, բովանդակությունը ինչպիսինն է այդ ռազմավարական փաստաթղթի նախագծի, մենք ասել էինք, ակնկալում ենք հնարավորություն ստանալ արտգործնախարարությունում ծանոթանալ այդ նախագծին, չենք փորձում հասկանալ, համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Մեր ակնկալիքը գալ արտաքին գործերի նախարարություն, ինչպես օրինակ ժամանակին եկել եմ, ծանոթացել եմ Ռուսաստանին ուղված Հայաստանի նոտայի հետ, այդպես երեք պատգամավորը ցանկություն են հայտնել, ովքեր ունեն գաղտնիության թույլ տվություն, գալ արտգործնախարարությունում մեզ ուղղակի ցույց տան, ասեն այս նախագիծն է, որը եթե Ալիևը գնար Գրանադա, կարող էր ստորագրվել, որը հետո նաև չենք հրապարակելու համաձայն օրենքի։ Պարոն Մանուկյան, այստեղ գաղտնիության թույլ տվություն կամ գաղտնիության աստիճանի թույլ տվություն ունենալու կարիք էլ չկա, դա հրապարակային այդ փաստաթուղթը, եթե դուք դրա սևագրերին եք ուզում ծանոթանալ կամ ուզում եք գաք արտաքին գործերի նախարարություն, քավլեցի, ընթացակարգը կա, ամեն ինչ կա, ուղղակի եթե ուզում եք նաև ինձ հանդիպել, մի հատ գրաֆիկը հասկանաք, ոչ մի խնդիր չկա։ Պարոն Միրզյան, պարոն Մանուկյանը խնդրում է այնուամենայնիվ կազմակերպել այցելությունը, ես կարծում եմ,